Ես ակնկալում եմ, որ այսօրվա բանաձևն իրականում շատ ուժեղ կլինի, քանի որ շատ խմբեր լուրջ մտադրված են և էթնիկ զտումներ են անվանում այն, ինչ տեղի է ունենում Լեռնային Ղարաբաղից տեղահանված հայերի հետ։ Եվ մենք անկասկած խիստ քննադատում ենք Եվրոպական մյուս ինստիտուտներին, որոնք ստորագրել են գազի և նավթի վերաբերյալ փոխմբռման հուշագիր։ Հուսով եմ և միանգամայն վստահ եմ, որ այս ամենը տեղ կգտնի բանաձևում։ Ակնկալում եմ որոշ վճռական հայտարարություններ բանավեճի ընթացքում, որոնք Եվրոպական խորհրդի և հանձնաժողովի վրա ազդեցություն կունենան։ Դրանք էլ իրենց հերթին կարևոր դերակատարում ունեն Ադրբեջանի պաշտոնյաների դեմ հնարավոր պատժամիջոցների կիրառման հարցում։ Դա ապագայի հարց է։ Այժմ ես տեսնում եմ, որ ազդեցիկ հայտարարություններ են արվում աջակցության մասին, հատկապես հանձնաժողովում։ Հույս ունեմ, որ Եվրախորհրդարանի այս աջակցությունն իր ազդեցությունը կունենա։ Վերջերս ականատես են եղել, որ Ադրբեջանն անցել է բոլոր կարմիր գծերը և չի պատժվել։ Իսկ մի քանի օր առաջ ՄԱԿ-ի առաքելությունը շինծու զեկույց է ներկայացրել Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ, երբ այնտեղ ոչ մի հայ չի մնացել։ Արդյոք հույս կա այս ամենի մեջ։ Ես հասկանում եմ ձեր մտահոգությունը։ Մինչև այս պահը ես բավականին խիստ եմ քննադատել այս ամենը, ինչպես նշեցի փոխմբռման հուշագիրը և այլն։ Դա սովորական բիզնես էր, բայց հիմա, ինչպես ասացիք, Ադրբեջանն անցել է բազմաթիվ կարմիր գծեր, և ես տեղաշարժ եմ տեսնում, հատկապես հանձնաժողովում, ավելի վճռական քայլեր ձեռնարկելու ուղղությամբ, օրինակ որոշ անձանց նկատմամբ հնարավոր պատժամիջոցներ կիրառելու ուղղությամբ, այնպես որ ես իսկապես լիահույս եմ, որ հիմա այս ամենը ազդեցություն կունենա։